Ինչ ընդհանրություն ունեն նրանք, ինչն է նրանց միավորում։ Եթե կարծում եք, որ Տարոն Չախոյանը հանկարծակի հարստացել է, ապա դուք իրավացի եք, սակայն ոչ նրա հաշիվներից եւ ոչ էլ անշարժ գույքից դա ակնհայտ չի երևում։ Ինչպես վճարել եւ աջակցել Ռոման Բաղդասարյանի եւ Եվրոպայում մշտապես բնակվող Վարդանյանի ինտերնետային բոտերին։ Օգնության է հասնում կրիպտոարժույթը, եւ այստեղ Չախոյանին օգնում են իր հին ընկեր Ավինյանը եւ նրա թմրանյութերի լվացման կետերը, ինչպես նաեւ Fastex-ը իրենց դրամապանակներով, լվացում Ավինյանի հետ կապված փոխանակման կետերի միջոցով, նարկոքեշ, կեղծ գովազդ, կրիպտո դրամապանակներ, ինչպես լավագույն կարտելներում։ Մեր կողմից ճշտված տվյալների շնորհիվ մենք գտանք նրա դրամապանակը, որից պարբերաբար վճարումներ են արվում Էռնեստ Վարդանյանի հարազատներին եւ Ռոման Բաղդասարյանին նրանց ելույթների համար։ Տեսանյութի նկարահանման պահին դրամապանակի մնացորդը կազմում է գրեթե 3 միլիոն դոլար։